Ողջույն հայրենակիցներ, ինչ ենք անում, օրվա ակտուալ, այս օրերի ամենաակտուալ ճաշերից մեկն ենք եփում՝ բորշ։ Ինչի համար այս օրերի ամենաակտուալը, որովհետև բորշ է, ազգային ժողովի նիստերը։ Նայում եք բորշից ինչով է տարբերվում, ոչ մի բանից։ Այն որ ամեն կաղամբ իրան դրել է կարևոր բաղադրիչի տեղ ու տենց էլ անցնում է էդի ոնց որ բորշում է, բազուկը գազարին չի ճանաչում, կարտոշկեն դե մի տեղ կդրտված իրա համար լրված է ու դե գիտեք, պետրուշկեն էլ ինչ որ մեկի գլխից ստեղ այնտեղ կրթում է, հետո գալիս է լցվում է այդ բորշի մեջ պետրուշկեքը։ Այ տենց դե Իսկ այն վիդեոն տեսել ես Սերոբի։ Ինչ Սերոբ, ինչ Սերոբ։ Աջափնյակի թաղապետը։ Հա, այդ վարունգների մասին բանը, վարունգներով ինչ որ բաղադրատոմս կգտնեմ ու այդ մասին հաջորդ ռիլում կխոսամ, անպայման կխոսեմ, դե ինչքան անգրագետ կա պիտի բերեն, կամ խուլիգան են բերում, կամ անգրագետ են բերում։ Տեսել ես այդ վիդեոն, ասում է ժպիտը պակաս լինի կանանց դեմքից։ Այո։ Հա, ժպիտը ձեր իշխանության օրոք, այո, հազարավոր կանանց դեմքից ժպիտը պակասել է ու դեռ պակասելու է։ Այդ ձեր իշխանության օրոք։ Ու Սերոբի նմանին որ նայում ես, այն կապուտ կոստյումն էլ հագել անգելա մեյդան, կամ թեկուզ մի նախարար, որ 10 անգամ լրագրողը հարց տա, ինքը ասի փետրվարի 31, նորից ասեմ փետրվարի 31, ասի փետրվարի 31։ Ինչ ես ուզում, բա թաղապետերն էլ տես կլինեն։ Գոնե ասել տեքստը մենք գրեինք, ուղարկեինք, էլի մի երկու տող բաներ, անգիր կաներ հեչ։ Որ իրանք մեր տեքստերին ուշադրություն դարձնելու լինեին, կամ մեր տեքստերը գոնե մի անգամ իրանք կարդային։ Գոնե ինտերնետից կարային պոիսկ տային, օրինակի համար սովորեին էլի անգիր։ Իրանք Google-ում մենակ կարդում են ոնց երկիրը հանձնեն ու ոնց Նիկոլին պաշտպանեն ու գնան Նիկոլին կոմենտներ գրեն։ Բայց հարց է առաջանում, իրանք կարդալ գիտեն թե Չէ, տառաճանաչ չէ։ Հա, Աննան կրթել է։ Հա, բայ իրանք չէ որ երրորդ դասարան էին մնացել։ 7 տարի նույն դասարան են մնացել, բայց Աննան կրթել է։ Դե տառերն էլ սովորած կլինեն էլի այս ընթացքում, բա այդքան բյուջե, բան, ֆինանս, մինանս, եթե տառերն էլ չեն սովորել, հանի, հանի, հանի ռադարը ուրիշ մարդիկ բեր, պլետի թող կրթվեն։